Եթե ուզում ենք հասկանանք, որ սննդակարգն է լյարդի համար լավ, ինչպես էլ դա տրիվիալ չհնչի, բայց պետք է առաջնորդվել առողջ սնունդի կանոններով։ Այսինքն, քիչ պակասեցնել շաքարը եւ ճարպը սննդում եւ ավելացնել բանջարեղենը։ Այսքանը։ Երբ ասում են ինչ պետք է շատ ուտեմ, որ լյարդին օգնեմ, այսինչ բանը կարող եմ լրացուցիչ ես խմել, ասենք ինչ որ, չգիտեմ, քյարավուզի հյութ կամ, չգիտեմ, ինչ որ տեղադրեք ինքներդ։ Իմ պատասխանը հետեւյալն է. լյարդը օգուտ չի ստանում նրանից, ինչ որ դուք լրացուցիչ ուտում եք կամ խմում եք։ Լյարդը օգուտ է ստանում նրանից, ինչ որ դուք չեք ուտում կամ չեք խմում, այսինքն պակասացնել քաղցր գազավորված ըմպելիքները առաջի հերթին, ցանկացած մրգային հյութ, մրգի շաքար է պարունակում, որը նույնպես լյարդին այդքան էլ նպաստավոր չէ, եթե այն շատ է, այսինքն եթե հյութ ենք մենք ստանում մրգից, արդեն այնտեղ շաքարի քանակը ավելի շատ է։ Ավելի լավ է միրգը ուտել ամբողջությամբ, որտեվ կա այնտեղ նաև բջջանք, որը օգտակար է, քան թե հյութ ստանալ դրանից եւ խմել։ Այսինքն, ինչքան քիչ, այնքան լավ։ Իսկ ըմպելիքներից լավագույնը իհարկե ջուրն է լյարդի համար։